Խնդրում եմ մանրամասնեք, հա, ինչ։ Հաջորդ հարցը առավոտ։ Պարոն Փաշինյան, երեկ Արման Թաթոյանը փաստեր ներկայացրեց, որ ադրբեջանական զորքերը օկուպացրել են Հայաստանի նոր տարածքներ, ներխուժել են Ջերմուկ եւ Վարդենիս նոր դիրքերի։ Նա փաստեր ներկայացրեց արբանյակային լուսանկարներով, ըստ էության երեկ մենք տեսանք, որ պաշտպանության նախարարը հերքեց ըստ էության, բայց փաստեր չկան, այսինքն մենք տեսանք մի իրավիճակ, երբ մարդը փաստերով ներկայացրեց լուսանկարներով, որ տեղի է ունեցել ներխուժում, մյուս կողմից ուղղակի լսեցինք հայտարարություն, որ չկա նման բան, կխնդրեի սրան ոնց եք դուք ապացուցում, որ չկա նման բան։ Եւ երկրորդ հարցս, ինչու եք դուք եւ ձեր թիմակիցները այս նախընտրական փուլում սպառնում հայ ժողովրդին, որ եթե ձեզ չընտրեն, պատերազմ կլինի։ Այսինքն սա ինչ է, շանտաժ է, վարչական ռեսուրսի չարաշահում է, ինչ կարող ենք սրա անունը դնել, երբ որ Facebook-ում ձեր թիմակիցների հասցեին մեկը մի բան է, ստատուս է գրում կամ մեկնաբանություն, դա մեկնաբանում եք, որ սպառնալիք կար եւ քրեական գործեր են հարուցվում։ Հիմա դուք հայ ժողովրդին սպառնում եք պատերազմով, ֆիզիկական ոչնչացմամբ, այսինքն փաստացի, արդյոք չպետք է գնահատականի արժանանա նաեւ ձեր եւ ձեր թիմակիցների այս արարքը։ Շնորհակալություն։ Հայ ժողովրդին ոչ մեկ չի կարող սպառնալ եւ առավել եւս մենք, որովհետեւ մենք հայ ժողովրդի ներկայացուցիչներն ենք լեգիտիմ։ Մենք կարող ենք մեր ժողովրդի հետ կիսել այն տեղեկությունները եւ եզրակացությունները, որոնք մենք արել ենք։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, պաշտպանության նախարարը հայտարարություն է արել, եւ այդ հայտարարությունից հետո ես որևէ բան ավելացնելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ես նոր պատասխանեցի ձեր հարցին։ Ես նոր ձեր հարցին էի պատասխանում։ Դուք մենակ ձեր հարցերն եք լսում։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Հաջորդ հարցը Լիա Սարգսյան։ Պարոն Փաշինյան, ձեր քաղաքական հակառակորդները, ովքեր Ռուսաստանի Դաշնության հետ ինչ-որ ձևով կապ ունեն, ձեր թիմակիցները իրենց անվանում են ԿԳԲ-ի գործակալ կամ առնվազն ակնարկում են։ Վերջերս հրապարակվեց փաստաթուղթ, որից երևում է, որ ձեր եղբայրը Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է։ Ինչու է Ռուսաստանի Դաշնության քաղաքացի։ Արդյոք դուք հանձնարարել եք օբյեկտիվորեն, ինչպես որ ԱԱԾ-ին հանձնարարում եք սատանաներ որսալ, հանձնարարել եք ուսումնասիրել, ինչու է այնտեղ աշխատել, ինչ գործունեություն է ծավալել, գուցե նա եւս ԿԳԲ-ի գործակալ է։ Վերադառնալով Արամ Հովհաննիսյանի հետ կապված հարցին, Արամ Հովհաննիսյանի որդին Հրաչյա Հովհաննիսյանը Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունով մասնակցելու է ընտրություններին պատգամավորական, եւ սա նշանակում է, որ առնվազն այս ընտանիքը ի նպաստ ՔՊԻ աշխատելու է ընտրություններին։ Մամուլում տեղեկություններ կան, հրապարակվել են ուսումնասիրություններ, ըստ որի Արամ Հովհաննիսյանի որդին համայնքային հող է օտարել։ Եւ հակափաստարկ ուսումնասիրություն չի եղել, առնվազն պետական կառույցները չեն ուսումնասիրել եւ հակափաստարկ չի ներկայացվել։ Այս առումով ձեր բզելը որքան կապ ունի այս իմ հարցի հետ, եւ իհարկե ձեզ, ինչպես հասկացա, հաճելի չէր, երբ անձնական բնույթի հարց հնչեց, բայց ես այլ կոնտեքստում եմ ուզում ձեր եւ տիկին Հակոբյանի ամուսնալուծության հարցը տալ։ Նախկինում դուք քաղաքացիական կյանքով եք ապրել, այսինքն քաղաքացիական ամուսնություն է եղել, առնվազն գրանցված չի եղել։ Եվ Աննա Հակոբյանը ապրել է կառավարական ամառանոցում։ Հայաստանի Հանրապետության օրենքը թույլ տալիս է, որ քաղաքացիական կյանքով ապրող ամուսինները միասին գտնվեն կառավարական ամառանոցում եւ պետական բյուջեի միջոցների հաշվին այնտեղ ապրեն։ Շնորհակալ եմ։ Օրենքի հետ կապված թող իրավաբանները պարզաբանեն։ Ուրեմն դուք կարող եք հարցում անել եւ պատասխան ստանալ։ Ընդհանրապես պետական իշխանության համակարգում, կառավարության համակարգում գործում է աշխատանքային խումբ, ով պաշտոնյաների հնարավոր ոչ օրինական, ոչ իրավական գործողությունների վերաբերյալ հրապարակումները ուղարկում է իրավապահ մարմիններին։ Բացառված է, որ մեր իրականության մեջ որևէ պաշտոնյայի կողմից ապօրինություն իրականացնելու վերաբերյալ տեղեկատվություն լինի եւ դա համապատասխան մարմինների կողմից քննության չարժան։ Դրա համար ոչ հանձնարարության կարիք կա, այդ հանձնարարությունները շատ վաղուց տրվել են եւ ինստիտուցիոնալ ձևով այդ բոլոր հարցերին անդրադարձ է կատարվում։ Ինչ վերաբերվում է իմ եղբորը, իմ եղբայրը 90-ականների երկրորդ կեսին Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր քաղաքացիների նման արտագաղթել է Հայաստանից եւ ապրել է Հայաստանում։ Իմիջիայլոց այդ թեման, քանի որ շատ է շոշափվում նաև, ասում են, որ ընտրությունների ժամանակ Ռուսաստանից մարդկանց են բերելու եւ այլն եւ այդպես շարունակ, որ մեր դեմ քվեարկեն, նույնիսկ կոչեր են հնչում, որ չգիտեմ, օրենսդրական փոփոխություններ արվեն, դա այլ թեմա է, բայց ես համոզված եմ, որ եթե այդ խողովակով մարդիկ գալու են, այդ մարդկանց ճնշող մեծամասնությունը քվեարկելու է քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին, որովհետև նրանք չեն կարող քվեարկել իրենց արտագաղթի օգտին, նրանք կարող են քվեարկել իրենց ներգաղթը ապահովելու օգտին, մի երևույթ, որը 2025 թվականին արդեն իսկ սկսվել է։ Հաջորդ հարցը Եվրոմեդիա։ Պարոն Փաշինյան, արդեն 2 ամիս է դուք խուսափում եք ուղիղ հնչեցնել